Barev astrikaser martik. Astrikneri lusunere sharunakvum e. Isk es mer aisorva oragire kochelem aispes. Masnakisnere kadrum yev kadrits durs. Geretsik e, che? Դա թե ինչ եք այդքան լուրջ։ Լուրջ չեմ։ Ուրեմն ես եմ սխալ նկատել, բայց դուք անդա չեք խոսում։ Մտածում եմ։ Ուրեմն ճիշտ եմ նկատել։ Իսկ ինչ եք մտածում։ Կանցնեմ թե ոչ։ Ինձ ձեր կարծիքով կանցնեք թե ոչ։ Ոչ։ Ես ասում եմ, չէ՞ ես երեխան անկեղծ է։ Մասնակցել եմ Աստղիկ 2 նախագծին, առաջին փուլը չանցա, բայց չեմ հուսահատվել և որոշեցի, որ կրկին կարելի է մասնակցել։ Նախագծի մասնակից փոքրիկների երազանքը երկիր դառնալն է, իսկ թե ինչ է պետք դրա համար, նրանցից ամեն մեկն ունի իր տարբերակը։ Ո՞ն է քո երազանքը։ Դառնալ հանրահայտ երգիչ։ Ամենակարևորը դա լավ ձայն ունենալն է։ Վստահություն, անվախություն։ Մի աղջիկը մենք ապրում է, դաշնամուր է նվագում, իսկ տեսնում է հեղից, իր ճամփան է թեքում։ Առաջին անգամ երգել եմ մեր դպրոցում, մեր տեսարանում, և բոլորը ասում էին գնա գնա ինչ-որ մի տեղ, շոու ծրագրի, և ես մայրիկես խնդրեցի, և շատ խնդրեցի, և եկա Աստղիկ շոու ծրագիր։ Մամային քսկի հիմա չեն իմացել, որ ես գրանցվել էի ինտերնետով, ու դենց եկել եմ։ Ամբողջ ընտանիքը միշտ ասում էր, որ ես լավ եմ երգում, երբ որ տեսա հեռուստացույցով, որ մեկնարկում է Աստղիկ 3 նախագիծը, որոշեցի մասնակցել։ Սարգսյան Գոր։ Լուչ սանցե զալատովա, ծիմիս կրիլը պիլինա։ Աստղիկ 3-ի մասնակից Գոր Սարգսյանը շատ աշխուժ մի տղա է, ով սիրում է երգել, ուտել ձվածեղ և խաղալ ընկերների հետ։ Երկի եմ գնում, երկի կմբակի հետ բար էլ կա, այս բարը չեմ սիրում։ Մասնակցել եմ ինչուի մրցույթին, ընտել դարձա արքայազն։ Այս երկու գեղեցիկ թութակները ապրում են Գորի բնակարանում, իսկ նրանց խնամքով զբաղվում է պապիկը։ Մի օր տատիկս ծածկել էր թութակներին, թութակներից մեկը սատկել էր։ Պապիկս էլ ջղայնացավ, վանդակը պատուանից դուրս նետեց, բայց վանդակը ծառից կախվել էր։ Հայրենասիրության մասին 8-ամյա Գորն արդեն ունի իր ձևավորած կարծիքը։ Կգնամ վանակ ու կկռվեմ, եթե պետք լինի իմ ժողովրդի համար։ Ճիշտ է, որ տղաները իրար հետ են լողանում, էդի դինց չեմ ուզում ձեր համար գնում։ Գորը չնայած որ իր չափսերին ինքը շատ հասուն է, որով է, ինքը շատ նուրբ հոգի ունի, շատ զգայուն է, իրան շատ հեշտ է նեղացնել, ու բոլոր իրան ընկալում են որպես մեծ, սակայն ինքը ներսում շատ փոքր է, զգայուն ու նուրբ էական։ Բարև, իմ սիրելի տատիկ և պապիկ, ես ձեզ շատ եմ կարոտել։ Գորն այս պահին դաս չի սովորում, նա պարզապես կարդում է այն նամակը, որը հասցեագրված է իր սիրելի տատիկին։ Անհամբեր սպասում եմ, թե երբ եք նորից հանդիպելու։ Պարզվում է, որ Գորի տետրերը լինում են ոչ միայն գծավոր կամ վանդակավոր, այլև հրաշք։ Հրաշքիս տետրն ասա, այստեղ նկարների հետ գրում եմ համար, մի ալյուսով տուն չես շինի, սաղել գլխիցդ մեծ գործեր մի բռնիր, Սանգալի նամակ է, երկու հեքիաթ եմ կարդացել, կոշկավոր կատունի քիչել-քիչելը, ընկերուցս պետի խնդրեմ, մի հատ Շարպերոյի գիրքը տա կարդամ։ Մարին են, Մարիշը, ինքն էլ պարում է, ես էլ երկու։ Don't let me lie, don't let torture me yet.
Մեծացել եմ արդեն եւ ուզում եմ կարծես սավառնել, թռչել, պարել։ Վարդագույն եւ թիթիզ այս սենյակի բնակիչը 8-ամյա Էլինա Չոլախյանն է, ով շատ աղջնակների պես սիրում է դիմահարդարվել։ Սրանք արդեն իմ թևնոցներն են ու մեծ սենց այս տիպի վզնոցները, որոնք ես եմ պատրաստել։ Գրասեղանին խնամքով դասավորված դիպլոմները, պատվոգրերն ու լուսանկարները խոսում են Էլինայի նվաճումների մասին։ 7 տարեկանում ընդունվեցի Երկի պետական թատրոն, արդեն ավարտել եմ։ Գուցե զարմանալի թվա, բայց եւ այնպես Էլինան մուլտֆիլմեր չի դիտում։ Փոխարենը նկարում է ու խաղում բակում։ Շատ սիրում եմ նկարել միջոցառումներ, ռեստորաններում, թե սրճարաններում, տանը։ Հատիկ աղջիկներ եմ նկարում, այդպես դրսում անձրև գալուց։ Դե ես խելացի եմ, իմ լավ բնավորությունը է դա, որ ուշադիր եմ այդպիսի լավ բնավորություններ ունեմ։ Լավ բնավորություն կարելի ասել, ես չգիտեմ իմ որն է։ Ըստ Էլինայի, լավ երգչուհի դառնալու համար պետք են ոչ միայն լավ ձայնային տվյալներ, այլև ես տանը գրական հայերենով եմ խոսում եւ չեմ սիրում, որ ոչ գրականով եմ խոսում։ Ինչպես յուրաքանչյուր փոքրիկ, Էլինան էլ ունի իր երազանքը։ Սիրում եմ երգել, պարել, դրա համար էլ ուզում եմ դառնալ երգչուհի։ Մեկ երազանքն է նաեւ հենց այդ աստղիկը հաղթելը։ Լուսումների օրը փոքրիկներից մեկի ծննդյան օրն էր եւ մանուկները փորձեցին այն տոն դարձնել։ Մի գաղտնիք ասեմ։ Մեր օրագրերում կարող եք դիտել բաներ, որոնք դուրս են մնում հաղորդումից։ Այնպես որ հետևեք մեր օրագրերին ամեն երեքշաբթի ուրբաթ Շանթի եթերում։